Hello, and welcome to the Layers Art Gallery. Tonight's exhibition, Notes from Sun City, features various artworks from artist Kariné Dulyan, also known as Kariśok. With each Layers exhibition, our goal is to highlight diverse artists and showcase the various layers that exist within their artworks. Այսօր մի հեքիաթային օր է, ինձ համար կոնկրետ բացահայտում է մի չնաշխարհի կանձնավորության. Ես առնչություն ունեցա երկու օր շփվելու իր հետ և հիացած եմ իր գործերով և իր ամեստությամբ. Նրա անունն է Կարինե, Կարիշոկ, Դուլյան. Հիմնականում Երևանի մասին է, իմ Երևանն է, նենց ոնց որ ես եմ տեսնում, ու այստեղ ներկայացված են 50 նկար, և ես այս դահլիճը պատկերացնում եմ որպես մի դահլիճ, որ ունի 50 պատուհան, ու ամեն մի պատուհանից տարբեր բաներ են ներկում, շատ տարբեր. Հիմնականում ես սիրում եմ Երևանի կամ ներքին բակերը կամ ինչ-որ հետևյետ փողոցները ու ոչ շատ երևացող տեղերը. Ինձ թվում է այդ բակային կյանքը դա շատ ավելի ազնիվ է, դա ցույց տալի ոնցն է իրականում հայերը, մենք, որտեղ ամեն բակում ամեն մարդ իր ձևով փոխել է իր տունը, ինչ-որ ավելացումներ արել, նվատքներ ապրել և ինչ-որ տարբեր նուրքեր է չորացնում, նարդի է խաղում և այլն։ Փասադենայի նման քաղաք իսկապես կարիք ունի, Քրիստի գալերի նման ունիմը, ուր արվեստագետները իրենց ծաղկումը պիտի տեսնեն և հաջողություն արվեստագետ։ Կարիշոկի գործերը բացառիկ են, չափազանց տպավորիչ, հրաշալի ներկայացում է, իսկ ցուցահանդեսը ֆանտաստիկ վայր է, այստեղ նախորդ շաբաթ իմ գործերներ ցուցադրվեցին, ամեն ինչ հրաշալի էր, երաժշտությունը, մթնոլորտը, բավականին շատ այցելուներ ունեցան ու շատ լավ ժամանակ անցկացրեցին։ Մարդիկ, որ եկան, նայեցին, ես շատ ինձ հաճելի էին բոլոր այդ դեմքերը և իրանց ես զգացի, որ պատճառում են լան էմոցիաներ, էլի նկարներ, որոնք շատ հուզված էին, կարոտած։